որ այս գիշեր ևս Հակառակորդը կիրառել է սպիտակ ֆոսֆոր, սա առաջի հարցը։ Այո, Հակառակորդը նույն սպառազինությունը եւ նույն զինամթերքը շարունակում է կիրառել տարբեր ուղություններով։ Շուշիի ուղղությամբ Հակառակորդը գործի է դրել Թուրքիայի հատուկջոկատայիններին։ Այս պահին չեմ կարող հստակ ասել, որ ուղղությամբ են գործի դրվել, բայց նման տեղեկությունների վերջնական ամփոփման պարագայում ևս անակնկալներ են սպասվում։ Կան արդյոք նախնական գնահատականներ, թե ինչ չափի վնաս է կրել Արցախի հանրապետության էկոլոգիական միջավայրը թշնամու կողմից ֆոսֆորային հիմքով զինատեսակների կիրառման հետևանքով։ Ուսումնասիրվում են, քանի որ մարտական գործողությունները շարունակվում են, այս պահին կոնկրետ ինչ-որ ամփոփիչ բան ասել չեմ կարող։